ջերուցում, ուրեմն իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ սրահներից, սկսած 259,900 դրամից. Քնչական կոմիտեի նախագահ Հարգիշտի Քյարամյանը ափսոսանք է հայտնել խորհրդարանում իր մասնակցությամբ տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ։ Այս մասին նա նշել է ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում։ Հարցին, թե հանրությունից ներողություն կխնդրի, քնչական կոմիտեի նախագահը դրական է պատասխանել։ Ես հանրությունից, եթե հանրությունը ընդհանուր խնդիր է տեսնում եւ վստահ որ տեսել է, իհարկե։ Դա իմ համար բացարձակ Խնդիր չէ, իհարկե, պատրաստ եմ ներողություն խնդրել հանրությունից, եթե հանրությունը իմ որևէ ցանկացած գործողությունում խնդիր է տեսնում։ Դա իմ համար բավականին հաճելի իրավիճակ է, ես արդեն ասացի եմ։ Նենք, որ Արգիշտի Քյարամյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հովի Կաղազարյանի որդուն առնչվող ու արդեն 2 տարի քննվող գործից խոսեց 2 շաբաթ առաջ, երբ իշխանական պատգամավորը դիտողություն արեց իրեն խորհրդարանական քննարկման ժամանակ։ Վեճ բռնկվեց։ Քյարամյանն այսօր ասել է, որ ինչ ասել է, կարող է փաստերով հիմնավորել։ Իսկ ինչու քրեական գործ ինքը չի հարուցել, եթե նման միջամտություն է եղել, քնչական կոմիտեի նախագահը նշել է, որ ոչ բոլոր միջամտություններն են, որ կարող են հանցավոր համարվել։ Ինչ վերաբերում է հարուցված քրեական վարույթին, նա ասել է, դրան նորմալ է վերաբերվում։ Իրեն սակայն հարցաքննության չեն կանչել։ Եթե քրեական վարույթ հարուցելու հիմքեր եղել են, ապա որևէ կերպ չեմ կարող գնահատական տալ գործընկեր նախաքննական մարմնի կողմից հարուցված քրեական վարույթին, նշել է Քյարամյանը։ Գլխավոր դատախազությունից հիշեցնենք, որ հաղորդեցին Քյարամյանի խորհրդարանում այս հայտարարությանը հետևել է քրեական գործ 2 դրվագով՝ արդարադատության իրականացմանը կամ գործի քննությանը միջամտելու հոդվածով։ Կոնկրետ ինչ դրվագներ են, գործը քննող հակակոռուպցիոն կոմիտեն չի մանրամասնում։ Քյարամյանին հերքող իշխանական պատգամավոր Աղազարյանը հայտարել է, պատրաստ է հարցաքննվել, սպասում է այս գործի բացահայտմանը, անգամ պատրաստ է մանդատից զրկվել, եթե ապացուցվի, որ ինքը իսկապես միջնորդել է որդու համար։ Քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանն այսօր լրագրողների հետ զրույցում պնդել է, ինքը նախկին ակտիվիստ Տիգրան Առաքելյանի անձամբ շփում չի ունեցել, չի ճանաչել։ Տիգրան Առաքելյանը նախքան կալանավորվել է, պնդել է, թե իրեն էլեկտրաշոկով խոշտանգել են քնչական կոմիտեի Երևանի վարչության շենքում, պետի Ազատ Գևորգյանի աշխատասենյակում։ Արգիշտի Քյարամյանը կանգնել էր ոտքերիս։ Ազատությունը այսօր Քյարամյանից հետաքրքրվել է, արդյոք էլեկտրաշոկ ունի իր աշխատասենյակում, նման բաներ տեղի ունենում են։ Քնչական կոմիտեի նախագահը իր պատասխանում նշել է, որ քնչական կոմիտեում նույն վարույթով եւս մի քանի անձ է նման հաղորդում ներկայացրել։ Իրականում այս հարցը, ինչքան գիտեմ, բավականին երկար ժամանակ քննարկվում է եւ միայն այդ անձը չէ քնչական կոմիտեում նույն վարույթով, եթե չեմ սխալվում, եւս մի քանի անձինք են նմանատիպ հաղորդումներ տվել, եւ դրա վերաբերյալ հակակոռուպցիոն կոմիտեում քննվել է քրեական վարույթ, որը կարճվել է։ Այդ թվում նաեւ իրավական գնահատականներ են տվել իմ առարկին եւ այդ ներողություն եմ խնդրում, այդ թվում նաեւ այդ վարույթով անցնող այլ քնչական կոմիտեի ծառայողների առարկների, ես անձամբ վարույթի նյութերին չեմ ծանոթացել, անկեղծ ինձ շատ չի հետաքրքրել, որովհետև ես նույնիսկ հարցաքննության չեմ մասնակցել, հրաժարվել եմ ցուցմունք տալուց, որովհետև քնչական կոմիտեի նախագահի լայն գործառույթների շրջանակում ցանկացած վարույթով կարող է զրպարտություն հնչել, եւ բոլոր այդ վարույթներով, եթե ես գնամ եւ մասնակցեմ նախաքննությանը կամ լուրջ վերաբերեմ դրանց, ուղղակի չեմ կարողանալ Տիգրան Առաքելյանի դանդաղ շփում ունեցել Երևանի վարչության պետի սենյակում։ Եվ այդ վարույթով, ինչպես ասեցի, արդեն քրեական հետապնդումները չիրականացնելու մասին որոշումներ են կայացված եւ գործով վարույթները կարճված են։
Հիշեցնենք նախկին ակտիվիստ Տիգրան Առաքելյանի խոշտանգման մասին հայտարարությունը քննելուց 1 տարի անց հակակոռուպցիոնը եզրակացրել է։ Արգիշտի Քարամյանն ու բարձրաստիճան քննիչ Ազատ Գևորգյանը նրան չեն խոշտանգել, հետևաբար նրանց նկատմամբ քրեական հետապնդում չի հարուցվել։ Ի դեպ, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանը մինչև ազգային ժողովում Աղազարյան Քարամյան միջադեպը տեղեկություն չի ունեցել, որ Արգիշտի Քարամյանին որևէ գործով զանգել են։ Որտեղից պետք է տեղյակ լինեի, նման հաղորդում չեմ ստացել, լրագրողների հետ զրույցում այսօր նշել է նա։ Հարցին ինքը արդյոք իշխանությունների զանգ ստացել է այս կամ այն գործով օգնելու, պատիժ մեղմելու համար, նա պատասխանել է. Օգնել, գիտեք ինչ, հավատացեք, չէ, նախ մենք պատիժ տվող չենք, մենք քննություն իրականացնող մարմին ենք, և նման միջնորդություններ է իշխանությունից օգնելման, ես չգիտեմ, գուցե նաև իմ անձի հետ է կապված, ինձ նման միջնորդություններ չեն։ Անկամ Նիկոլ Փաշինյանը չի կարող ձեզ զանգել և բան ասել։ Գիտեք ինչ, ինձ նման միջնորդություններով չեն դիմում։ Եվ այս պահին առաջին դիտ տաղավարում ինձ հետ է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հասմիկ Հակոբյանը։ Տիկին Հակոբյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, քանի որ երկու շաբաթ առաջ խորհրդարանում կրքերը բավականին թեժ էին, փոխադարձ մեղադրանքներ եղան, վիրավորանքներ, այսօր Արգիշտի Քարամյանը խորհրդարանում էր և լրագրողների հետ զրույցում պաստորեն ասաց, որ ներողություն կխնդրի հանրությունից, դա միայն բավարար է։ Նախ ուզում ասել, որ ես էլ չէի դիտել այդ հատվածը, քանի որ ներսում քննարկման էի, և ուրախ եմ, որ պարոն Քարամյանը պատրաստակամություն է հայտնել ներողություն խնդրելու իր պահվածքի համար, քանի որ ես ինքս կարծում եմ, որ ցանկացած կառույցի ղեկավար, հատկապես ուժային կառույցի ղեկավարը պետք է ինքնատիրապետման բարձր մակարդակ ունենա։ Մյուս կողմից էլ մենք պատգամավորները իբրև հյուրընկալող այդ շենքում պետք է նաև հարգալից վերաբերմունք ունենանք բոլոր մեզ մոտ եկաց, հա, պաշտոնյաների նկատմամբ։ Ինչևէ, ես չեմ որոշողը, դա միայն բավարար է, թե չէ, վարչապետը կկայացնի որոշում, ինչպես գիտեք, վարույթները հիմա ընթանում և պատասխանները արդեն վարչապետի ձեռքի տակ լինելուց հետո վարչապետը իրավասու է որոշում կայացնել պաշտոնյաների կապված։ Տեսեք, իսկ սկզբանե ասում էր, որ ոչ թե վարչապետը պիտի որոշում կայացներ, այլ տեղի ունեցածից հետո Քարամյանը պիտի ուղակի հրաժարական տար, ցանկացած քաղաքագիրտ երկրում այդպես կլիներ։ Դա արդեն պարոն Քարամյանից եկեք հարցնենք, որովհետև իր նախաձեռնությամբ պետք է նման գործողության գնար։ Չեք ակնկալում դուք դա։ Ինչևէ մենք այսօր ունեցել ենք աշխատանքային կարգով, հա, բյուջեի քննարկում, որին ներկայացրել է պարոն Քարամյանը իր կառույցի 2025 թվականի բյուջեի նախագիծն է ներկայացրել, և ունեցել ենք կառուցողական երկխոսություն, հարցեր, պատասխաններ, պարզաբանումներ, և ասեմ ավելին, նաև պարոն Աղազարյանն է հաստատությունից մեկում պարզաբանել, որ ինքը պատրաստ է շարունակել աշխատել աշխատանքային կարգով ցանկացած պաշտոնյա հետ, այդ թվում պարոն Քարամյանի հետ, այնպես որ հետագայում արդեն ինչպես կլինի, մենք պատրաստ ենք աշխատել այլ կառույցների ցանկացած պաշտոնյայի հետ, և սպասում ենք վարչապետի արդեն որոշմանը այս հարցի հետ կապված։ Տիկին Հակոբյան, մեկ ամիս մեծ փնտրտուքներից հետո նախորդին նոր հնարավոր եղավ ունենալ թեկնածու արտարադատության նախարարի Սրբույ Գալյան, փաստորեն բավականին դժվար էր, ձեր թիմից այդպես էլ չգտնվեց մեկը, ում դուք արժանի կհամարեիք այդ պաշտոնին։ Եկեք նման գնահատական չտանք, մենք ունենք բազմաթիվ բարձր որակավոր ընդհատում եմ, հասկանում եմ, նույն ձեր կազմավորները նշում են շատ ավելի կարևոր է, որ ԿՊԱ-ական լինի, այդպես շատ ավելի հաշվետու կլինի, եւ այլն։ Իմ գործընկերները կարող են տարբեր կարծիքներ ունենան, ինչևէ մենք ունենք շատ բարձր որակավորում ունեցող շատ թիմակիցներ, որոնք տարբեր պաշտոնյանում արդեն ներգրաված են և պատասխանատվություն են կրում, և եղել են նաև, հա, կուսակցական տարբեր առաջադրումներ, սակայն գտել է և վարչությունը մի կողմից արդեն պաշտոնյան, որ ինքն իր պաշտոնում ավելի անհրաժեշտ է այսօր պետությանը, այնպես որ իսկ ինչ վերաբերում է ոչ կուսակցական, հա, գործընկերներին, ուզում եմ ասել, որ թիմակից միայն կուսակցականը չէ, մենք ունենք շատ գործընկերներ, որոնք կուսակցական չեն, բայց կիսում են մեր օրակարգը և մեր բարեփոխումների հետևից գնացող են, և նման թեկնածու հենց դիտ
Ինգալյանն է, նա շատ բարձր որակներ ունեցող մասնագետ է, գիտեք, որ նաև արդարադատության փոխնախարար է եղել մի փուլում, բարձր պաշտոններ է զբաղեցրել և արդարացրել է իր պաշտոնավարումը, այնպես որ ես ինքս ուրախ եմ այս որոշման համար վարչության կողմից. Տեսեք, փաստորեն Գրիգոր Մինասյանի նախաձեռնողները այս ստորագրահավաք հնարադեմ մեծ ակնկալիք ունեին ԿՊԱ-ական լինելու հետ կապված, այս ակնկալիքները չարդարացան, թե ոչ, եւ ի դեպ Տիկին Հակոբյան, դուք նույնպես ստորագրել էիք։ Քանի որ ստորագրողների ցանկ հրապարակված չէ, ես չբացահայտեմ իմ ստորագրելու կամ չստորագրելու հետ կապված հանգամանքը, կարծում դա այդքան էլ էական չէ, որոշ քանակի պատգամավորներ նախաձեռնությամբ են հանդես եկել, ինչի հնարավորություն ու իրավունքն ունեն, եւ ինչը ասեմ ավելին ողջունելի է պարլամենտական երկրում կարծիք փոխանցելու համար վարչապետին, եւ շատ լավ է, որ սա թափանցիկ է արվում, բաց է արվում, հանրությունը տեսնում է, հա, որ մենք ոչինչ գաղտնի չենք անում եւ դրա համար եւ այսքան երկար քննարկում են, բայց ուզում ասել, որ նախադեպերել են եղել եւ սա միակ դեպք չէր, երբ մենք ֆրակցիան իր կարծիքն է հայտնում այս կամ այն Պաշտոնյանի հետ կապված, եւ ես ոչ մի խնդիր չեմ տեսնում մեր գործողությունների հետ կապված։ Ինչ վերաբերում է կոնկրետ թիմակցի, հնարավոր է, որ ոչ իմ գործընկերները ասել են, որ իրենց կարծիք, որ լավ կլինի, որ կուսակցական լինի, թիմակից լինի, բայց ինչպես ասացի, ինձ համար թիմակից լինի նելը կուսակցական լինելով պայմանավորված չէ, եւ ես ոչ մի մտավախություն չունեմ, օրինակ Տիկին Գալյանի պաշտոնավարման հետ կապված։ Մենք արդեն այսօր ունեցել ենք հարցազրույցներ տարբեր իրավապաշտպանների հետ, շատերը թե բարձր են գնահատում Տիկին Գալյանի պրոֆեսիոնալիզմը, մասնագիտական հմտությունները, բայց թերը հավատ են ասում են, որ Գալյանը կլինի ոչ թե հասարակության, այլ ԿՊ-ի եւ վարչապետի այսպես նախարարը, որովհետև մեր նախարարները այսպես անկախ որոշումներ չեն կայացնում եւ այլն եւ այլն բազմաթիվ են այդպեսի գնահատականը։ Գիտեք, նախարարը քաղաքական պաշտոն է եւ ի՞նչ է նշանակում կլինի ԿՊ-ի նախարարը։ Նախարարը Հայաստանի Հանրապետության նախարարն է, ով սպասարկում է քաղաքացիների շահը, բայց ընդունեք, որ արդարադատության համակարգից հասարակության մեծամասնությունը դժգոհ է։ Հիմա եթե օրինակ մեր կուսակցական մեկը լիներ, նույն գնահատականներ հնչելու, ես իհարկե ամբողջ կոնտեքստը չգիտեմ ձեր նախկին զրուցակիցների, այնպես որ չեմ կարող ասել ինչ նկատի ունեին, բայց այնքանով որքանով դուք մեջ բերեցիք, ես սա չեմ կիսում այդ կարծիքը, որովհետև մենք ունենք բազմաթիվ կուսակցական անգամ նախարարներ, որոնք շատ բարձր ցուցանիշներ ունեն, շատ լավ են պաշտոն բարում իրենց պաշտոններում, այնպես որ ես այդ կարծիքը չեմ կիսում եւ չունեմ այն մտավախությունը, որը որոշ ձեր զրուցակիցներ հայտնել են։ Սպասումները նրանից բավականին մեծ են, բայց որքանով կարդարացնի իրեն, կտեսնենք հաջորդիվ արդեն։ Մենք մեր վերահսկողական ֆունկցիան կիրառելով կոգնենք Մտքին Հակոբյան, բայց ընդունում եք, որ այդ մի ոլորտ է, որից եւ դատախազությունից ի դեպ շատ մեծ դժգոհություն կա։ Կան դժգոհություններ բնական է բոլոր կառույցներից, եւ այսօր էլ եթե հետեւում եք, հա, մեր բյուջեի քննարկումներին, մենք այդ դժգոհությունները նաեւ բարձրացնում ենք, հա, ես քիչ առաջ եւս տարբեր հարցերի շուրջ իմ դժգոհությունները թե արդարադատության փոխնախարարին ներկայացրեցի որոշակի մտահոգություններ, թե պարոն Քյարամյանին իր կառույցի հետ կապված, մենք այդ դժգոհությունները լսում ենք եւ բարձրացնում ենք, եւ բնական է կլինեն դժգոհություններ, եւ դրանք պետք է կարեւորը հետեւական լինել եւ վերացնել դժգոհությունները, լավ արկել։ Ինչով են պայմանավորված այս հրաժարականները, փոփոխությունները։ Տեսեք, տարբեր քաղաքագետներ ասում են, օրինակ, հավանաբար, օրինակ, քաղաքացիական պայմանագիրը պատրաստվում է այսպիսի քայլերով 26 թվականի ընտրություններին, որ սրանք որոշակի հասարակության մեջ մոտ տպավորություն ստեղծելու համար։ Այդպես չեմ կարծում, անկեղծ ասած, այդպես միշտ էլ կարող են ասել, որ պատրաստվում են ընտրություններին, համենայն դեպս ընտրություններին դեռևս երկար ժամանակ կա, հա, 1-2 ամիս հետո չի ընտրությունը, որպեսզի այդպես տպավորություն գործենք եւ այդ տպավորությունը թարմ լինեն ընտրություններին քաղաքացիների մոտ։ Մշտապես էլ եղել են տարբեր, հա, պաշտոնանկություններ, նոր նշանակումներ, եւ սրա մեջ պետք չէ ինչ որ մտավախություններ ունենալ կամ այդպես թաքնված նպատակներ տեսնել։ Մենք այնքան բաց ենք գործում, ուզում եմ ասել, որ քաղաքացիները կարող են ինքնուրույն այս եզրահանգման գալ։
Տիկին Հակոբյան, այսօր ազգային ժողովում էր կառավարության աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը եւ նա լրագրողների հետ շփումներ մի շարք հայտարարություններ է արել, մասնավորապես նշել, որ հայկական կողմը տեսնում է հնարավորություն համաձայնեցնելու Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի չհամաձայնեցված կետերը եւ նաեւ նա նշել է, որ կա այդպիսի հնարավորություն ամբողջությամբ համաձայնեցնել այդ չհամաձայնեցված կետերը։ Դուք նույնպես տեսնում եք այդպիսի հնարավորություն հաշվի առնելով Ադրբեջանի տարբեր օրը մեջ ամեն օր պերմանենտ հայտարարությունները եւ պահանջները Հայաստանից։ Հիմա դուք կարող եք հակադարձել, որ Ալիևը տեսակ կանոնակարգը ստորագրեց, այնուամենայնիվ մենք խաղաղության պայմանագրի հետ կապված այդպիսի պատրաստակամություն չենք տեսնում։ Հաշվի առնելով այն հանգամանքը, թե որ սկզբունքներն են մինչև այժմ համաձայնեցվել Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից, կարող եմ ես էլ լավատեսական արտահայտվել, հա, իսկ մենք համաձայնեցրել ենք երևի ամենակարևոր սկզբունքները, դրանք միմյանց տարածքային ամբողջականության ընդունումն է, միմյանցից տարածքային պահանջներ չունենալն է, դա միմյանց ներքին գործերին չխառնվելն է, դա ուժի սպառնալիքի բացառումն է, մենք շատ կարևոր սկզբունքներ ենք, նաև դիվանագիտական հարաբերությունների հաստատում հետագայում շատ հիմնավոր կետեր ենք մինչև այժմ համաձայնեցրել արդեն, որոնք մեզ համար հիմնավոր են խաղաղության պայմանագիրը կնքելու համար։ Եվ եթե մենք չտեսնենք այդ հնարավորությունը, մենք չենք առաջարկի այսօր կնքել, երեք կնքել խաղաղության պայմանագիրը։ Այո, մենք տեսնում ենք հնարավորություն կնքելու եւ վերջին Կազանյան հանդիպումը եւս այդ առումով լավատեսական էր մեզ համար։ Վարչապետ, ձեզ այդ փակ հանդիպման այդպիսի ազդակներ հղեց։ Նման ազդակներ հղվեց եւ մենք ունեցանք նման տպավորություն նաեւ փոխանցած ինֆորմացիայի հիման վրա, որ հնարավոր է հետագայում ունենանք, շատ մոտ ապագայում անգամ ունենանք խաղաղության պայմանագիրը, որին այդքան երկար պատրաստվել ենք։ Տիկին Հակոբյան, տեսեք, խաղաղության պայմանագիր ունենանք եւ խաղաղության պայմանագրից հետո նոր միայն հնարավոր է Եվրամիության դիտորդների հարցը քննարկվի մնալ չմնալու, Ալեն Սիմոնյանն էր այդ մասին խոսում, արտգործնախարար Նուզայանը նույնպես Եվրամիության դիտորդներին անդրադարձել է, Հայաստանի իշխանությունը մի փոքր չի շտապում այսպիսի հայտարարություններ անելու տեսակետից, երբ Ադրբեջանը զորօրինակ հենց այսօր նորից Եվրամիության դիտորդներին էր անդրադարձել, ասել, որ այսպես նույնիսկ ֆրանսիական այսպես խմբերով են արդեն ներքին հանդ են մտել եւ այլն եւ այլն, գիտենք, որ ամբողջովին ըստ էության ապատեղեկատվություն է տարածում Ադրբեջանը։ Եվրամիության այդ դիտորդական առաքելությունը տեղակայվել է, որովհետև կա կոնֆլիկտ մեր եւ Ադրբեջանի միջեւ, եւ մենք ինչի համար շնորհակալ ենք, մենք խնդրել ենք եւ ի վերջո ի կատարածել, եւ դուք տեսնում եք, թե ինչքան է կայունացել այն հատվածներում, որտեղ դիտորդական առաքելություն է իրականացնում Եվրամիությունը, որքան հանգիստ է իրավիճակը, ինչի համար եւս մեկ անգամ շնորհակալություն։ Պարոն Սիմոնյանը երևի անդրադարձել է այն կոնտեքստում, որ եթե լինի խաղաղություն իրական, խաղաղության պայմանագրի գիր եւ իրական խաղաղություն, ինչ որ մի փուլում հնարավոր է, որ այլ կարիքը չլինի, որովհետեւ ինչպես ասացի, այդ առաքելությունը կոչված է կոնֆլիկտային իրավիճակների համար։ Այս կոնտեքստում եւ անդրադարձել պարոն Սիմոնյանը, բայց ուզում եմ նաեւ փաստել, որ մենք նման քննարկումներ այժմ չունենք եւ դուք տեսակ նաեւ, որ ընդհակառակը այդ առաքելությունը ավելի ընդլայնվեց վերջերս, այնպես որ նման բան չի քննարկվում, բայց երբ որ լրագրողը հարցում է հնարավոր է, այո, ամեն ինչ հնարավոր է։ Տիկին Հակոբյան, լավ, ենթադրենք, վաղը դուք էլ տեսնում եք այդ հնարավորությունը, ինչպես իշխանական մյուս պատգամավորները մեր տաղավարում պնդում էին, որ ենթադրենք, վաղը ստորագրվում է խաղաղության պայմանագիրը, արդյոք դա այնպիսի երաշխիք է, որի գինը պիտի լինի օրինակ Եվրամիության դիտորդների դուրսբերումը Հայաստանից, այս արդյոք Ադրբեջանը ստորագրելով այսպես կդառնա խաղաղասեր։ Այո, կդառնա խաղաղասեր։ Ես դա դրա համար չասացի, որ խաղաղության պայմանագիր կնքելուց հետո, ես ասացի խաղաղության պայմանագիր կնքելուց եւ իրական խաղաղություն ունենալուց հետո, իսկ դրա գնահատականները մենք մոտ ապագայում չենք կարող տալ, դա երկարաժամկետ արդեն ընթացքում կհասկանանք, եթե կունենանք իրական խաղաղություն, կունենանք դիվանագիտական հարաբերություններ, կունենանք բաց սահման միգուցե եւ այլն, նոր մենք կարող ենք խոսել ձեր առաջարկած թեմաների հետ կապված։ Որովհետև տեսեք, դուք նշում եք, որ
ca այդպիսի հնարավորություն, բայց Բաքու անընդհատ մերժել է չէ այդպիսի հնարավորություն պայմանագրի կյանքի կոչման։ Բայց չէ որ 10 անգամ շրջանառվել է այդ պայմանագիրը, տեքստը եւ տարբեր, հա, խմբագրումներով իրար է փոխանցվել 10 անգամ, դա աշխատանք է, դա մերժում չէ, դա սեփական առաջարկն աներն է, կո առաջարկներին դեմ կամ կողմ արտահայտվելն է եւ մենք ունենք տասնյակ համաձայնեցված կետեր արդեն։ Դրա համար իսկ ինչ վերաբերում է իր տարբեր հա խոսույթներին կապած մեր համանդրության հետ, ինչպես վարչապետ իր ելույթում ասաց բրիքսի գագաթաժողովին, մեր համանդրական դատարանի վերջին որոշումը փարատում է մտավախությունը մերժելով դա, որ չկա նման պահանջ մեր համանդրությունում Ադրբեջանի տարածքների հանդեպ։ Տեսեք, Արայք Հարությունյանը այսօր անդրադարձել է նաև Միր միջպետական հեռուստա ռադիոընկերությանը յուրաքանչյուր տարի 257 միլիոն դրամի չափով վճար տրամադրելու հարցին։ Դուք ինչ եք կարծում, արդարացված են այդ գումարների վճարումը։ Տեսեք, իմ գործընկերը բյուջեի քննարկման ժամանակ հենց այդ հարցը բարձրացրեց։ Սա միջազգային պայմանագրի հիման վրա է այս վճարումն անում, այս սեփական ցանկությամբ չէ, պարտավորություն է միջազգային, որ պետք է փոխանցվի եւ ամեն տարի փոխանցվում է։ Սակայն սա արդարացված է թե ոչ, պետք է արդեն գերատեսչությունը, որը բյուջեը ուզում այդ բանով նպատակի համար, ինքը գնահատական տա, սա արդարացված է թե չէ եւ հետագայում շարունակել նման կերպ թե ոչ։ Մենք էլ այդ հարցը բարձրացնեցինք եւ առաջիկայում վստահ եմ կունենանք պատասխաններ հենց արդյունավետության հետ կապված։ Տիկին Հակոբյան, հետաքրքիր է, օրինակ, տեսեք, Եվրա քվեին եմ ուզում անդրադառնանք, 51 ամսում 60,000 ստորագրություն հավաքվեց եւ նախագիծը կգա խորհրդարան։ Արդեն քննարկել եք, ինչ դիրքորոշում եք ունենալու, կողմ եք լինելու, դեմ եք լինելու։ Ոչ խմբակցությունը չի ունեցել քննարկում, կուսակցությունը չի ունեցել նման քննարկում, բայց ինչ վերաբերում է, հա, 60,000 քաղաքացիներին, ես շատ ուրախ եմ, որ մենք ունենք այդ ստորագրությունները, ինչի համար, սա արտացոլանքն է նրա, ինչ մենք կարծում ենք, որ ճիշտ է, հա, օրինակ, մեզ ոչ հանրաքվեն էր պետք, ոչ հարցումներ են պետք, որ մենք իմանանք ստորագրահավաք նկատի ունեմ, ոչ թե հանրաքվեն, որ իմանանք, որ մեր քաղաքացիները ձգտում են լինել եվրոպական արժեքների կրող կամ լինել այդ մեծ ընտանիքի անդամ։ Մենք մեր քաղաքացիներից չէինք, մենք ու գիտենք նրանց կարծիքը։ Մեր բոլոր արձագանքները եղել են ժամկետների հետ կապված, որ միթե հիմա է ժամանակը, որ մենք ունենանք այդ հանդրաքվեն, որովհետև դու պետք է պատրաստ լինես լինելու անդամ, հա, այդ հայտը լրացնելը եւ տալը, սա տեխնիկական բան է, որ ցանկացած երկիր, ցանկացած բայ կարող է հավակնել եւ անել, բայց արդյոք այնտեղ սпасում են մեզ այժմ այդ ժամանակն է, մեր ենթակառուցվածքները, մեր պետությունը պատրաստ է այդ չափանիշները ունի արդեն լինելու, մեր բոլոր խոսույթը եղել է այս շրջանակում, ոչ թե նրա, որ հասարակությունը չի ուզում եվրոպական միության մեծ ընտանիքի անդամ լինել։ Ին Հակոբյան, գանք Գյումրի քաղաքում ստեղծված իրավիճակին։ Գնանք Գյումրի։ Կամ գնանք Գյումրի։ Պաստորեն արդեն մամուլը այսօր գրել էր, որ ամեն ինչ անելու է, որ համայնքը ղեկավարի Կարեն Սարուխանյանը, ձեր տեխնացուն նա է, եւ որ նաեւ տարբեր կարծիքներ հնչեցին այս ընթացքում, որ փորձում եք Գյումրու կառավարումը ձեր ձեռք վերցնել եւ նաեւ արտահերթ ընտրությունների միջոցով պարզել հանրային տրամադրությունները քաղաքի միջոցով, նաև հանրապետության ակարդակում։ Նախ տեխնացության հետ կապված, ես չգիտեմ նման արդեն հաստատված տեխնացու, դրա համար եւի մամուլից է կողմանում, որովհետեւ ես օրինակ չգիտեմ մեր տեխնացուն հաստատված ով կլինի, եւ մենք դեռ չենք հայտարարել, եւ երբ որ կունենանք այդ տեխնացուն, ժամանակը կա, բնականաբար պատշաճ կտեղեկացվի եւ հասարակությունը եւ լրագրողները։ Ինչ վերաբերում է այդ պնդումներին, որ մենք ուզում ենք իշխանություն վերցնել, դա ինչ ումից է այդ պնդումները, այսինքն Բալասանյան դաշինքն է նման հայտարարություն, ես որովհետեւ
չեմ հանդիպել ոչ մի բացատրության, թե ինչու է Գյումրու իշխանությունը այսպես վստահության քվեն ստացած ուժը դրել մանդատները, իրենցից չի եղել ոչ մի պարզաբանում, գոնե ես չեմ հանդիպել նման պարզաբանման ու կարծում եմ, անարգալից վերաբերվում գյումրեցիների հանդեպ, որովհետև երբ որ դու գնում ես եւ խոսում ես գյումրեցիների հետ, խնդրում ես քվեն, պետք է նաեւ ունենաս պատասխանատվություն, բացատրել թե ինչու ես թողնում քեզ վստահված այդ պատասխանատվությունը։ Այս առումով ես խնդիր եմ տեսնում։ Ինչու ավելի ակնհայտ է, ակնհայտ չէ, որովհետև կոռուպցիոն հիմքով այդ քրեական գործի շրջանակներում միայն խնդիր է եղել Գյումրու փոխքաղաքապետի հետ, իսկ քաղաքապետը ավականու անդամները հնարավորություն ունեցել են իրականացնելու իրենց պարտականությունները եւ առանց բաց դրա համար ես հիմա չեմ կարող ոչ մի բանի հղում տալ, որովհետեւ չեն բացատրել։ Դրանից առաջ էլ ես մամուլում կարդացի, որ քաղաքապետը անակնկալ կերպով հայտնել է, որ ինքը չի կարող մինչ մանդատները դնել, որ չի կարող հեռավար պետք է աշխատի մյուս քաղաքապետի տեղակալը, ում հայրը եւս ներգրաված է այդ քրեական գործով, եւս չեն գտել իրեն, հա, այսինքն քաղաքը մեծ հաշվով կոլապսի ենթարկված է եղել։ Եվ ես հիմա ավելի վատ ինֆորմացիաներ եմ ստանում Գյումրից, որ տարբեր վարչության պետերի, բաժնի պետերի հանգում են դուրս գալ աշխատանքից, հորդորվել է, հա, դուրս գալ աշխատանքից եւ ինչ որ դիմումներ են գրել, ինչը ուղղակի քաղաքը կոլապսի ենթարկելու փորձ է եւ անպատասխանատու վերաբերվում մունք է քաղաքի եւ քաղաքացիների հանդեպ, որովհետեւ այդ քաղաքացիները ապրում են, հարկեր են վճարում եւ չգիտեմ, անհրաժեշտ է, չէ՞, որ փողոցը լուսավորվի, աղբը թափվի, քաղաքի կառավարումը պարտադիր է այս դեպքում։ Այս վերաբերմունքը անպատասխանատու է, հուսամ գոնե ուշացած, բայց ինչ որ բացատրություն կլինի եւ տեղի ունեցածը ուղղակի իրավական գործընթաց է, պետք չէ քաղաքականացնել։ Անակնկալ արդյունքներից չեք վախում հնարավոր արդյունք արտընտրությունների դեպքում։ Անակնկալ արդյունքը որն է, որ մենք չենք, որ դուք չլինեք այսքան ջանք թափելուց հետո։ Մենք էլի խնդիր չենք, մենք ջանք չենք թափել նախ։ Ջանքը կլինի, երբ որ նախընտրական շրջան լինի, նորից քարոզարշավ լինի, այդ ժամանակ ջանքեր կթափեն բնականաբար։ Մենք ջանք չենք թափել, որպեսզի այս իրավիճակը լինի, եւ սա մեզ համար ցանկալի իրավիճակ չէ, ելք չէ։ Մենք խնդիր չենք տեսնում ինչ որ ընտրություններում չստանալու մեծամասնության քվեն եւ ասեմ, որ նման նախադեպերեր են եղել, խնդիր չկա։ Սա այն ժողովրդավարության ցուցիչ է, մենք չենք կեղծում ընտրություններ եւ եթե Գյումրեցին էլի կորոշի իր քվեն տա ինչ որ մի ազգանունով մարդու դաշինքին, խնդրեմ, ուրեմն կղեկավարի այդ դաշինքը իրենց քաղաքը, եթե մենք պատրաստակամություն կհայտնենք եւ մեծ սիրով կստանցնենք քաղաքի կառավարումը։ Շնորհակալ եմ։ Առաջին իր եթերում զրուցում էի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հասմիկ Հակոբյանի հետ։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել։ Հետևեք մեր թողարկումներին, կհանդիպենք։